1991 թվականի վերջին ամիսները պակաս արյունալի չէին Լեռնային Ղարաբաղում։ Նախ 1991 թվականի նոյեմբերի 26-ին Ադրբեջանի Գերագույն Խորհուրդը որոշում է ընդունում ԼՂՀ-ն լուծարելու մասին, ինչը արժանանում է ԽՍՀՄ Սահմանադրական Հանձնաժողովի քննադատությանը, քանի որ առանձին հանրապետությունն իրավունք չուներ նման որոշում կայացնելու։ Որոշումից հետո ադրբեջանական ուժերը նոր թափով շարունակում են հայկական բնակավայրերի գնդակոծումն ու հրթիռակոծումը։ 20-րդ դարի վերջից տես կլինի։ Հացը կարի ջուրը չկա, լույսը չկա, փետտակությունը չկա, ոչ մի բան էլ չկա, իսկ հույսը չկա, ի հույսը չկա։ Այն մարդիկ մոտիկա։ Օգտվելով խորհրդային միության փլուզումից Ադրբեջանը լայնածավալ ռազմական գործողություններ է սկսում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ։ Ստեփանակերտի շրջակա Ադրբեջանը բնակ գյուղերը վերածվում են խոշոր ռազմակայանների, որտեղից ավերվում է Հանրապետության մայրաքաղաքը։ Էս ուժեղուտար արել, ուժեղուտար Հաթեր գյուղում, ընտեղից մեքենայով պիրաղն ստեղ, ոտս կտրել են, Ses kanas, kıtıralım. Otuz kıtıralım. İmai ses diyeyim, matalım. İnçasım. Մայրաքաղաքից բացի ռազմական գործողությունների թատերաբեմ են դառնում Հադրութն ու Մարտունին, որոնց գլխին կախված էր բնաջնջման վտանգը։ Սարինշենից, Ծամձորից, Քարագլուխից մարտերը տեղափոխվում են Ջամիլու, Հասանաբադ, ապա Իմերետ, Քերևենդ եւ Ումուդլու։ Ձեր ցեխան ենա սպեգակ տնում պետքան։ Եսի։ Բավ, հյուրքալ ցեխ, հյուրքալ բիդի չենք քինի։ Դեկտեմբերի 10-ին անցկացվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության հանրաքվեն։ Ալազանի եւ Գրադի հրթիռակոծության տակ Արցախահայության ավելի քան 99%-ը կողմ է քվեարկում Արցախի անկախությանը։ Նույն օրը Տիգրան Մեջջոկատի 13 հոգանոց խումբը շեշտակի գրոհով ջախջախում է Շահումյանի շրջանի Թոդան գյուղում տեղակայված ադրբեջանական 450 հոգանոց կայազորը։ Հազարնարինուսունմեկտվական ավարտվեց խորհրդային միության փլուզմամբ։ Դեկտեմբերի 21-ին Միութենական Հանրապետությունների ղեկավարները հայտարարում են անկախանալու եւ ԱՊՀ ստեղծելու մասին։ В отношении границ между государствами подлежит пока еще дополнительному нашему изучению и затем подписанию соглашения, но по предварительной нашей договоренности наши границы между государствами Содружества независимых государств должны быть прозрачными. Խորհրդային զորամիավորումները դեկտեմբերի 21-ից պաշտոնապես սկսում են հեռանալ Արցախից, սակայն 1992 թվականի իրադարձությունները ցույց տվեցին, որ խորհրդային նույնիսկ ամբողջական ստորաբաժանումներ մնացին Ադրբեջանում եւ շարունակեցին մասնակցել ռազմական գործողություններին որպես վարձկաններ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։